հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք այստեղ Ալեն Սիմոնյանի ուղղությամբ քաղաքացիները ջուր շփեցին։ Ձեզ ողջունում եմ։ Ալեն Սիմոնյան, դուք հրահանգ եք տալիս, թե ինչ անեն այն քաղաքացուն, որը… Ջան, ես ձեզ հարցազրույց չեմ տալի, ինչ լեզվով ձեզ ասեմ։ Չէ, հրահանգ եք տալիս։ Ուստի ասեմ, ավելի հասկանալի կլինի, չեմ տալի ես ձեզ հարցազրույց, գնացեք։ Արձանագրեք, հրապարակեք, ինձից ինչ եք ուզում։ Այսինքն քաղաքացին իր դիրքը… Դիրքորոշում է արտահայտում։ Դիրքորոշում չի արտահայտում, քաղաքացին էլ լեկտի է պահում, որտեղ դիրքորոշումը արտահայտում ես օրինակ։ Այսինքն քաղաքացու վրա կարող են թքել, բայց ձեր վրա ջուր լցնել չեն կարող։ Դուք կարող եք թքել, իսկ ձեր վրա ջուր չեն կարող լցնել։ Ես կարող եմ անել այն, ինչ որ իմ բարոյական նորմերը թույլ են տալիս, եւ եթե սխալ եմ անում, դրա համար ներողություն խնդրեմ։ Բայց դա չի նշանակում, որ դուք հիմա պետք է այսպես հարցազրույց վերցեք։ Ես ես արդեն մի քանի անգամ ասել եմ, հարգելով լրագրողի գործը, հարգելով ձեր գործընկերներին, Հանի ջան, հեռացեք, հեռացեք, հեռու մնացեք։ Դուք կարող եք տեսնել ոստիկաններին, որոնք այստեղ սպասում են, որպեսզի կարողանան մոտենալ այն քաղաքացուն, ով ջուր է շփել Ալեն Սիմոնյանի ուղղությամբ։